ce să mă făzeam cu ele. În tanul ramă, eu scarțumam, vor, menc, pentru că ăsta gardana greng, vor, vore vă tânte sfarului he, e vore vă tânte sfarului năcatmam, hătraca verabernu, ca o valuțiune ciumi. Care vor harță verabernu, բնապահպանական ռիսկերին եւ մենք շատ մեծ Այսինքն մայիսն է վերջնաժամկետը այդպես։ Իսկ իրենք պատրաստ են սպասել մինչև մայիս, ունեք այդպիսի բանակցություններ, որ չդիմեն արբիտրաժային դատարան մինչև մայիս։ Եթե նկատել եք իրենց հայտարարության մեջ, հենց նշվում էր մեկ հայտարարության մեջ, երեք ամիսը նշվում էր հայտարարության մեջ, վեց ամիսը նշվում կանադական արբիտրաժային ժամկետները, այսինքն մենք այդ ժամկետներում համենայն դեպս մեր հասարակության բոլոր պատասխանները կստանանք, եթե այդ պատասխանները լինեն յոգուտ լիդյան ընկերության, դատարան դիմելու նպատակել չի ունենա ընկերությունը, եթե ի հակառակ նրանց առած շրջակայությունների ազդեցության Այսինքն այդ հայտարարությունները ձեր գնահատմամբ իրենց մեջ կարող է ինչ-որ սպառնալիքի երանգ պարունակել, որ այ կդիմենք արբիտրաժային դատարան, եթե սենց ենեն ժամկետին։ Որևէ սպառնալիքից չեն հարցնում, հարցնում եւ այստեղ շատ կարեւոր է մենք ինքներս հասկանալ մենք ինչպիսին է իրավիճակը եւ բոլոր, այսպես ասած, ութուն կախվածությունները վերջնականապես եւ ութուն կախված հարցերը ես պատասխանում եմ։ Այդ անկախ փորձարկումություն տալու այդ պատասխանները, պարոն Արմյան, որովհետեւ գուցե կասկածնի նաեւ անկախ փորձագնության նկատմամբ, հա՞։ Այսինքն կարա փակի բոլոր հարցերի պատասխան այդ փորձագնությունը ձեզ։ Ես գրեթե համոզված եմ, որ եթե նման շրջանակով գնամ, մենք անընդհատ կարող ենք հասկացել բոլոր կետերում, այնուամենայնիվ ինձ թվում է այդ փորձակնությունը որոշակի ուղղություններով որոշակի հստակություններ կունեցնի, եւ եթե խնդիրներ եղել են եւ այդ խնդիրների մասին որևէ արձանագրում չկա, ինձ թվում է անկախ քննությունը, անկախ փորձակնությունը նաեւ կտա այդ մասով պատասխաններ, եթե չկան նման ռիսկեր, նման գնահատականներ չի։ Իսկ գնահատում արել է Հայաստանի կառավարությունը դատարան դիմելու դեպքում արբիտրաժ, հնարավոր պարտության դեպքում ինչ վնասների մասին կարա խոսք լինի։ Մենք բոլոր ռիսկերից հաջատարյակ ենք եւ մենք վախենալու որևէ բան չունենք։ Շնորհակալություն։